Սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ իմ ելույթից հետո այստեղ որպես, չգիտեմ, հակապաստառ կամ ինչ որ մի վատ բան, որը եղել է նախկինում, փորձում էին համեմատել Հայաստանի եւ Ադրբեջանի ռազմական բյուջեների տարբերությունը։ Ես հիմա ուզում եմ ներկայացնել մի հետազոտության արդյունքներ, որն իրականացրել է Ստոկհոլմի խաղաղության հետազոտությունների միջազգային ինստիտուտը, SIPRI, SIPRI։ Իրանց տվյալների բազայի վրա, ուրեմն այսպես. 1998-ից 2008 թվականներին Հայաստանի ռազմական ծախսերը եղել են 3 միլիարդ 332 միլիոն, ոչով, Ադրբեջանինը 7 միլիարդ 352 միլիոն։ Տարբերությունը Ադրբեջանի հետ եղել է մոտ 2.2 անգամ։ Հիմա ներկայացնեմ 2018 թվականից մինչև 2025 թվական նույն տարբերությունը՝ 3 անգամ, 8 միլիարդ 792 միլիոն Հայաստան, 26 միլիարդ 812 միլիոն Ադրբեջան։ Տարբերությունը 3 անգամ։ Հիմա ու իմիջիայլոց շատ կարևոր է այստեղ հաշվի առնել, որ այն ժամանակ այնինչ Արցախի Հանրապետությանն էր, Պաշտպանության բանակին է, սրա մեջ ներառված չի։ Եվ նաև այնինչ մենք ձեռք էինք բերում, ձեռք էինք բերում Ռուսաստանի Դաշնության ներքին շուկայական գներով, իսկ շատ բաների համար նույնիսկ չէր վճարվում։ Այսինքն իրականում պայմանական 1000 դոլարի դիմաց մենք ստանում ենք ավելի շատ զենք, քան նույն 1000 դոլարի դիմաց ստանում էր Ադրբեջանը, եթե այսպես պարզ ասեմ։ Այսինքն մենք իրականում ավելի շատ ունեինք ու եթե սա հաշվի առնենք, կարծում եմ գոնե այսպես ապահով կարելի ասել 1.5 էր այդ տարբերությունը։ Հիմա եկենք հաշվենք, պարզ մաթեմատիկա անենք, հա։ 2-ը 3-ից մեծ ա թե փոքր։ Ձեր դեպքում 3 է տարբերությունը Ադրբեջանի հետ, մյուս դեպքում 2.2։ Նույնիսկ ասեմ, հաշվի չեմ առնում այն ինչը որ Արցախինն ա եղել։ Այս որպես փաստ։ Հիմա անցնենք առաջ։ Խոսվեց մարտի 1-ից, իմիջիայլոց անընդհատ այս ամեն ինչի մասին խոսելը, կարծում եմ իրականում մեր ժողովուրդը չի ուզում սա։ Իսկապես մեզ սրա համար չի այստեղ ուղարկել, բայց դուք եք մտցնում այս թեմայի մեջ անընդհատ, չգիտեմ ինչի համար, ու եթե բան է ասում, որի հետ ես համաձայն չեմ, մենք համաձայն չենք, ստիպված ոնց որ մենք էլ սկսում ենք հակափաստարկել, բայց այս խոսակցությունների մեջ ներքաշում եք դուք, որովհետև երբ օրինակ խոսում ենք այսօր հիմա տեղի ունեցող անարդարություններից, դուք, չգիտեմ, հիշում եք մի բան 30 տարվա, 20 տարվա, երբ խոսում ենք, որ Բարգավաճ Հայաստանը պետք է այստեղ լիներ, մանդատներ են գողացել, խոսում եք ուրիշ բանից, եւ սա տանում է խոսակցությունը շատ սխալ տեղ։ Իսկ ինչի եք դրանից խոսում, որովհետեւ այն ինչ հարցադրումներ անում ենք, պատասխան չկա։ Հարցնում ենք, Տիգրանաշենը վերջը հնարավոր է այն տարածքը, որը հիմա կոչվում է Տիգրանաշեն, հայտնվի Ադրբեջանի վերահսկողության տակ։ Չկա ուղիղ պատասխան, այս կողմ, այն կողմ, մարտի 1, հոկտեմբերի 27։ Ժողովուրդ, քանի անգամ պետք է կրկնեք այս ամեն ինչը։ Ինձ գիտեք, մեկ-մեկ ինձ թվում է, ես պետք է այն կողմ նայեմ, Նիկոլ Փաշինյանն է այնտեղ նստած լինի։ Չէ, բայց ոնց հասկանում ենք, այնտեղ է ինքը նստած։ Վարչապետը արդեն 8 տարի, դուք իշխանության եք արդեն 8 տարի։ Ու եթե այս ամեն ինչի հետ մեկտեղ դուք շարունակում եք լինելով իշխանություն, ունենալով բոլոր լծակները, որևէ բան ապացուցելու, այն իշխանությունը, որ դուք ունեք, դատական, իրավապահ, սահմանադրական դատարան այդ համակարգերի վրա, իսկապես ոչ մեկ չի ունեցել։ Ու նաև դրա հետ մեկտեղ այս ապօրինությունները, որն այն ժամանակ եթե իշխանությունները անեին, չէին մարսի, դուք հիմա մարսում եք, որովհետև շատ հմտորեն կարողանում եք սուտ խոսել, հետո դա արդարացնել, ուրիշ սոուսի, մի խոսքով չմտնեմ սրա մեջ, բայց հիմնական երևի այս որ հետ եք միշտ գնում, այնա որ կոնկրետ թեմայի հետ կապված ասելիք որպես կանոն չի լինում։ Ու նաև այստեղ խոսեցիք ՄԻԵԴ դատավճռից, սա էլ ասեմ, էլի, տեսեք, ստեղծվել է մի յուրահատուկ երևի իրավիճակ, երբ որ այն իշխանությունը, որը եղել է նույն մարտի 1-ի դեպքերով, եղել է բարիկադների մի կողմում, տարիներ հետո հայտնվել է իշխանության։ Ինչպես գիտեք, ՄԻԵԴ գործերը Հայաստանի կայացրած վճիռները դատարանների ՄԻԵԴ գործերում պետք է պաշտպանի Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա այնպես է ստացվել, պատկերացրեք, դատարանն է պետք է լինի փաստաբանը, մեղադրող կողմը, այդ երկուսը մի կողմ են դարձել։ Այսինքն այն փաստերը, որը Հայաստանի Հանրապետությունը պետք է ներկայացներ պաշտպանելու համար իր դատարանի կայացրած վճիռը, Մի կողմ դնեմ, ճիշտ էր, սխալ էր, բայց այն ֆունկցիան, որը պետք է ունենար։ Այդ կողմը ու մյուս կողմը իրանք մի կողմ են դարձել։ Իմիջիայլոց մենք նաև դիմել էինք այն ժամանակ, եթե չգիտեք, պարոն Հարությունյան, մենք նաև դիմել էինք ՄԻԵԴ-ին, ասելով, որ սա բացառիկ երևույթ է, հասկանում ենք ձեր տեսանկյունից էլ, բայց մեզ էլ իրավունք տվեք, որպես երրորդ կողմ փաստարկներ ներկայացնել, մեզ թույլ չեն տվել։ Որպես այն, որ հենց այս իմ նկարագրած երևույթը որ կար, որ փաստորեն մի կողմ է դարձել, այսինքն այն մարդիկ, ովքեր այն ժամանակ մեղադրվել են, նորից եմ ասում, ճիշտ սխալ մի կողմ դրած, ու նաև այն մարդիկ, ովքեր հիմա պիտի պաշտպանեն այ այն դատավճիռները, նույնն են դարձել, այսինքն այստեղ ուղիղ շահերի բախում է տեղի ունեցել։ Լավ, այդ հետո կարող ենք խոսալ, շարունակենք։ Այստեղ հիմա այ նաև ինչ է անընդհատ խոսվում, չէ, բան է դարձել 200 միլիոն դոլար։ Ու ընդհանրապես ապօրինի գույք, ապօրինի գույքեր, այսքան հայց կա, այսքան հայցեր կա, այսքան հարուցված քրեական գործեր կա։ Ժողովուրդ, փորձել եք հասկանաք ինչ ձևով են այդ գործերը հարուցվում, ինչ ուսումնասիրություններ են արվում, բայց ամենակարևորը, ում վրա են հարուցվում։ Այսօր կան ձեր թիմում բազմաթիվ մարդիկ, որ եթե իրանց վրա մարզպետներ մնացած, չեմ ուզում այստեղից անուններ հնչեցնել, որ եթե փորձեք այդ ուսումնասիրությունը անել, չգիտեմ, առնվազն եթե նույն տրամաբանության մեջ լինի, ինչով որ սա արվում է ընդդիմադիրների նկատմամբ, շատ տխուր պատկեր է ստացվել։ Ես ինչի եմ սա ասում, որ այդ ամեն ինչի հիմքը գործ սկսելու լինում է, թե մարդ ինչքանով է ընդդիմադիր կամ չէ։ Նախկինում պատգամավոր ա եղել, օլիգարխ, չգիտեմ ինչ, Նիկոլ Փաշինյանի թթու խոսք չի ասում, իր հետ կապված խնդիր չկա, ոչ մեկ չի մտնելու իր գույք ստուգի, մնացածը անի։ Քաղաքական գործիչ նախկինում եղել է ինչ որ մի բան, այսօր իրան խելոք է պահում կամ միտեղ տեղավորվել է այդտեղ, զրո բան իր հետ կապված։ Զրո։ Գիտեք, ակնհայտ։ Ու այս ամեն ինչը ինչ եմ ասում, որ սա կոչվում է selective justice։ Երբ որ գործերը հարուցվում են ընտրողաբար, քաղաքական ենթատեքստ ունենալով մարդու քաղաքական գործունեությունից կախված, սրանք բազմաթիվ են։ Այսինքն, երբ որ դուք գործ եք հարուցում, օրինակ, իմ կնոջ հետ կապված ասում են 2010 թվին 100,000 դրամ չի ունեցել, որ ընկերություն հիմնի, ուրեմն այդ ընկերությունը մենք ճանաչում ենք ապօրինի։ Հասկանում եք, ու այս կարգի գործերը բազմաթիվ են։ Մենակ մեր հետ կապված չէ։ Այսինքն ընկերությունը հենց տակից ասում է, դեպքը 25,000 դրամ նույնիսկ ասում են մարդ չի ունեցել ընկերություն հիմնի։ Ուրեմն այդ ընկերությունը ինչ աշխատել է ապօրինի։ Այ այս կարգի աբսուրդի մասին ենք մենք խոսում։ Ու ես չգիտեմ այդ թիվը 200 միլիոն, չգիտեմ ինչ որ թվեր եք ասում։ Նախ եթե 200 միլիոն եք ասում, առնվազն պետք է այնքան պարկեշտություն ունենալ, որ Նիկոլ Փաշինյանից սկսած, որ կանգնեն ասեն ժողովուրդ, մենք ձեզ 15, 18 տարի մոլորության մեջ ենք գցել միլիարդներից ու չգիտեմ ինչերից խոսալով։ Այս մեկ։ Երկրորդը, այդ հաշվարկները ինչ ձևով է կատարվել, ինչա, ես անկեղծ նույնիսկ պատկերացում չունեմ, իսկ քիչ առաջ այստեղ սուտ տեղեկություն նորից հայտնվեց Աֆրիկայում ինչ որ հանքի մասին։ Բացարձակ նման բան չկա, ես ասում եմ պաշտոնապես, սուտ է դա։ Ինչպես որ սուտ էր ձայնագրությունը, որը դուք չեք ուզում ոչ մի ձև ընդունել, չգիտեմ էլ ինչ ասեմ, այդտեղ ասում են դատի տվեք։ Եթե դուք, մենք ասում ենք, սկզբնաղբյուրը դուք եք, ընդունում եք, որ դուք եք։ Եթե ընդունում եք, որ սկզբնաղբյուրը դուք եք, դատի տանք, բայց մենք շատ լավ գիտենք այդ դատական գործերը։ Ամեն դեպքում, պարոն հղում են, Ալեքսանյանին դատի տվեք։ Սուս մնացեք, որ խոսում եմ, գնում հղում են անում բանի վրա, անանուն աղբյուրի վրա, գիտենք չէ ինչ ձևով եք տալիս։ Ֆեյքային այս բանը գնում է, հետո ասում է, դե ես չեմ ասել, այնտեղ գրած ա եղել։ Դե լավ, էլի։ Նույն ձև եղել է իմիջիայլոց 4 միլիարդի պատմությունը ռուսական Չ-կլասի ինչ որ թերթով, երբ որ հետո դա դարձրեցիք բոլորի խոսալու ինչ որ թեմա։ Հա, մեկ էլ անընդհատ խոսում են տենդերների կոնտեքստում ընկերության մասին, ԱԱԲ, ԱԲԲ, մինչև հիմա անունը նորմալ չգիտեմ։ Ժողովուրդ, այդ ընկերության մասին ես իմացել եմ 2018 թվականից հետո։ Եղբորս կնոջ, հոր, եղբոր տղայի ընկերությունն է։ Ամենայն անկեղծությամբ բացարձակ գաղափար չունեմ իրանց բիզնես գործունեությունը։ Ինչ ես ձեզնից եմ իմանում, իրանք ինչ տենդեր շահել են, չեն շահել, Մեսրոպն էլ ասում է լավ են կատարել աշխատանքը, լավ չեն կատարել։ Ուրիշ այդ ընկերության մասին, ընկերության հետ կապ բացարձակ չկա, սա անընդհատ ես չգիտեմ, լավ են անում, վատ են անում, դուք նայեք, դուք եք իշխանությունը։ Ու գիտեք, այս ամեն ինչի ֆոնին, այս ամեն ինչը իմանալով հանդերձ, որ շատ բաներ սուտ է, լինելով իշխանության այսքան տարի, երբ որ միևնույնն է, ոչ մի բան չես ապացուցում, բայց մյուս կողմից չես հրաժարվում դրանից, դա կներեք արտահայտությանս համար պարզ բեզաչոտնիկություն ա ստացվում, որ գալիս կրկնում եք, չկա 8 տարի։ Չեմ կարծում, որ ձեզ 100 հազարավոր ընտրողները դա են սպասում եւ ակնկալում ձեզնից։ Շնորհակալություն։